ուշադրություն դարձրեք, թե զուգահեռ Արմեն Աշոտյանի ձերբակալությունից կալանավորումից հետո ինձ զուգահեռ գործընթացներ են տեղի ունենում մեր շուրջ։ Հաստացի ձերբակալման նույն օրը ադրբեջանցիները տոտալ բլոկադայի արդեն ենթարկեցին Արցախի Հանրապետությունը և սկսած հունիսի 15-ից Արցախ որևէ ծավալի բեր առաջին անհրաժեշտության պարենամթել, վարելիք, որևէ ծավալով չի մտնում։ Ինչ եմ հատկապես հունիսի 15-ը նշում, որովհետև Արցախը 205 օր է շրջափակման մեջ էր, բայց այս ընթացքում կարմիր խաշն ու ռուս խաղապաները որոշակի սահմանափակ չափով պարենամթերք և առաջին անհրաժեշտության մթերք մտցնում էին Արցախ։ Որն է այս պատմության մեջ միմյանց հետ փոխկապակցվածությունը։ Այս իշխանությունը Արցախը Ադրբեջան հայտարարելուց անմիջապես հետո սկսել են ըստ էության մարդավորս բոլոր այն քաղաքական պետական գործիչների, զինվորականների, պարզապես այն բոլոր քաղաքակիրթ և գիտակից մարդկանց նկատմամբ, ովքեր սկզբունքային են, ովքեր Նիկոլի և Նիկոլանմանների դեմքին ասում են այն ինչ որ կա, և բոլոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց ողջ ջանքերն ու ռեսուրսները կենտրոնացրել են այս իշխանության ոչ հայնպաստ քաղաքականության դեմ։ Պատկերացրեք իրավիճակ, իսկ իրավիճակը բարեզբոն իմաստով այդպիսին է, որ յուրաքանչյուրը իր ընտանիքում դուրս գար և հայտարարեր, որ իր ընտանիքի անդամներից մեկը իրենը չէ, նրա միջով իր այրունը չի հոսում և նա պատրաստ է հանձնել թշնամուն։ Բոլոր այն մարդիկ, ովքեր Արցախը համարում են Ադրբեջան, դրանք ունեն ճիշտ այդպիսի մոտեցում, դրանք այն մարդիկ են, որ վաղը իրենց ընտանիքի անդամներին հանձնելու են թշնամուն, իրենց ընտանիքի անդամներին հույս են շպրտելու դեպի աղբանոց։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ծառայում են այս իշխանությանը, իսկ այն քրեական գործերը, որոնք այսօր կան և կարված են Արմեն Աշոտյանը սկսած վերջացած մեր մյուս բոլոր ընկերներով, դրանք խոսում են այն մասին, որ սրան նպաստող բոլոր կառույցները իրավապահներ լինեն, քաղաքական կամ քարոշական աջակցություն հատկացնող անձինք լինեն կամ ապահովողներ լինեն, նրանք բոլորը ծառայում են մեկ նպատակին՝ Արցախի և Հայաստանի հանձնմանը։ Ես դրա համար եմ այսօր ևս մեկ անգամ ասում, դատախազության, քնչականի, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, դատական համակարգի, քաղաքական և մնացած բոլոր մարմիններին այն ներկայացուցիչները, որոնք ծառայություն են մատուցում այս իշխանությանը, ես չեմ խոսում օրենքով և սահմանադրությամբ իրենց նախատեսված գործառույթները, դրանք բոլորը հավասարապես կիսում են այս իշխանության դավաճանական պահվածքը և կեցվածքը։ Արմեն Աշոտյանը քաղաքական դաշտի մարտիկներից է, պայքար տվող տղա է, նա իր կյանքով իր կենսագությամբ դա ապացուցել է, և այսօր այստեղ հավաքված մարդիկ ևս մեկ անգամ եկել է ասում են, որ պատրաստ են շարունակելու և այն քաղաքական գիծը, և այն քաղաքական կուրսը, որ իր մեջ կրում էր Արմեն Աշոտյանը։ Ազատություն Արմեն Աշոտյանին։